վստահում եք Սերժ Սարգսյանին։ Երբեք։ Բայց ինչ կա վստահելու, ներեցեք իհարկե։ Փոքր չեմ, տեսել եմ շատ բան։ Նենց որ վստահելու ոչինչ չկա։ Ես եմ։ Չգիտեք վստահում եք թե չէ։ Սաղին եմ վստահում։ То ոչ մեկին ես ինձ արդեն չեմ վստահում։ Մի այլ կերպ եմ վստահում, բացի Նիկոլից ով ուզում ա լինի։ Չգիտեմ։ Այո։ Բոլորին էլ վստահում եմ։ Ինչով է արժանացել ձեր վստահությանը։ Տղամարդ տղա է։ Ոչ մեկին էլ չեմ վստահում, որ ուզում եք իմանալ։ Չէ, խնդրեմ։ Չէ, ոչ ոքի չեմ վստահում, ոչ ոքի։ Չեմ կարող ասեմ։ Ես ինձ չեմ վստահում։ Չէ։ Ինչու՞։ Չեմ վստահում։ Այո։ Ինչով է արժանացել ձեր վստահությանը։ Դե այդքան տարի նախագահ ա եղել։ Տենց Գոհ եք իր ղեկավարման տարիներից։ Այդքան էլ չէ։ Բա ո՞նց եք վստահ։ Դե քուրիկ, ես ինձ անպատրաստի հարցեր եք տալիս, չգիտեմ էլի։ Նա ընկերս չի, որ վստահեմ կամ չվստահեմ։ Դե հիմա լավն էլ է արել, վատն էլ է արել։ Անկեղծ բոլորին էլ վստահում եմ, անկախ բոլոր հանգամանքներից, ես միշտ իմ բոլոր հարցազրույցների մեջ ասել եմ, մենակ ղեկավարությունից չի կախված երկրի, ազգի լավ լինելը, բավարար լինելը, պետքա բոլորն էլ իրանց ճիշտ պահեն։ Եվ ժողովուրդը, հիմա տեսեք ինչքան սիրուն է, բարեկարգել են փողոցները, կարգավորել են, մեղադրում են քաղաքապետարանի ղեկավարությանը, բայց չէ, թող գնան թույլտվություններով ամեն ինչ։ Նույն բանը արել է եւ Սերժ Սարգսյանը, եւ կապ չունի այդ աթոռին նստած կլինի Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյան, եթե մարդիկ իրանց պատշաճ չպահեցին, երբեք ոչ մի բանը երկրի համար լավ չի լինի։ Անունը երբեք կապ չունի։ Միևնույնն է, ոնց ասեմ, գահը, պաշտոնը, դա քաղցր բան է, ով էլ նստի, միևնույնն է, նույն բաներն անելու է։ Նույն կարգավիճակով ես էլ նստեմ, դուք էլ նստեք, անելու ենք։ Մեր հարազատներին, մեր մտերիմներին միանշանակ տարբերելու ենք։ Հեչ կապ չունի, բոլորն էլ իրանց անելիքը անում են ու ոչ Սերժ Սարգսյանը, ոչ մնացած ղեկավարները մենակ չեն անում ոչինչ։ Այդ թող կողքերից չասեն, էս արեց, չկա տես բան, բոլորը միասին են անում ամեն ինչ։ Դրա համար թող գոնե լավ բաներ մտածեն, լավ բաներ անեն, ժողովուրդն էլ մի քիչ հավասարաչափ թև ու թիկունք լինեն։ Ոչ թե փնովեն, ուղղակի ցավալի է, մեր ամբողջ լուրերը, մեր ամբողջ հեռուստատեսությունները շաղախված է մենակ հանցագործություններով, վատ բաներով։ Մի օր հետաքրքիր բան չենք տենում լուրերով։ Նյուժել էս երկրում ոչ մի լավ բան չի կատարվում, որ ցույց տան, որ ասեն, որ զրուցեն, որ մեկնաբանեն։ Դե թող մի քիչ էլ լավ բաների մասին խոսան։ Մենակ հանցանքի մասին ենք խոսում։ Ինչ անշա, արդեն հասել ենք նրան, որ ծնողը երեխային սպանի, հասել ենք նրան, որ երեխան ծնողի սպանի։ Աբսուրդ է, սենց բան չի կարա լինի։ Պետք է ժողովուրդը իրանք էլ ձգտեն, մենակ ես ասերի պես, ոչ ղեկավարը ասի ժողովուրդն է մեղավոր, ոչ էլ ժողովուրդը։ Մի ընտանիք, եթե ծնողները լավը չլեն, երեխեքը լավը չեն կարա լինեն։ Երեխեքը լավը չլինեն, ծնողները պետքա շտկեն։ Դրա համար ղեկավարը կարա անի, բայց իրանք էլ պիտի ենթարկվեն, չէ՞։ Անիծելով, փնովելով չի ղեկավարությանը, որ ասում են մենք, չգիտեմ, մենք ճիշտ ենք, մենք ստեղ դնում ենք, թող հաշվի առնեն ամեն ինչ, մաքուր, ակուրատնի, օրենքով սահմանված կարգերով ամեն ինչը անեն։ Ես տենց եմ կարծում։ Վստահում եմ, իհարկե, բոլորին էլ վստահում եմ։ Պետք է մենք էլ մեզ ճիշտ պահենք, որ այդ վստահությունը շարունակվի մինչև վերջ։